Հարգելի գործընկերներ, բարի լույս եւ նրանք, ովքեր մեզ հետևում են ուղիղ եթերում։ Ուրեմն երեկ մի հատ տենց գաղափար առաջացավ, որը վարչության գործընկերների հետ կիսեցի, ոնց որ թե տենց ճիշտ է, հատուկ որոշում չեղավ, բայց ըմբռնում կար։ Գաղափարն այն էր, որ այսօրվա առավոտյան այդ իմ երաժշտական ռիլը իրար հետ նկար։ Եվ հիմա դրանից հետո, հա՞։ Չէ, այդ դու իմ էջին ընդհանրապես չես հետևում, հա, հասկաց, սրտիկով երգը։ Ու հիմա, բայց այդ պրոցեսը ունի մի քանի ներ եւ էտապներից մեկը ընտրելն է երաժշտությունը, դրա համար վարչության մեր գործընկերներին խնդրեցի առաջարկներ տալ, թե ով ինչ երաժշտություն է առաջարկում։ Ակնոցս ընկավ, բա ուր է ակնոցս։ Ակնոց իրա պայծանի մեջ։ Իրա պայծանի մեջ է։ Նո, մոտավորապես տենց տարբերակներ կան իհարկե, սա կասեմ։ Եվ իրար հետ հասկանամ տարբերակներից որն է ամենաշատը, որն է ձեր սրտով, եւ գնանք ուրեմն այդ տարբերակով։ Ներողություն, ներողություն։ Ուրեմն հետեւյալ առաջարկներն ունենք։ Ունենք Ջոն Լենոնի Imagine-ը, հաջորդը մեր իրական Հայաստանը, սպասեք, Pharrell Williams-ի Happy-ն, Թաթա Սիմոնյանի եւ Տաթև Ասատրյանի Ուրբաթ շաբաթ կիրակին, Լուի Արմսթրոնգի What a Wonderful Day, Արամ Ասատրյանի Հայ եմ ես, հայ ես դու, Լին Դել Ռեյի Summertime Sadness, հաջորդը USA for Africa, Michael Jackson-ի We Are the World եւ քեզ համար Հայաստան։ Հիմա ասեք, Ուրբաթ շաբաթ կիրակի։ Ուրբաթ շաբաթ կիրակի։ Հիմա մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ժողովուրդ, հիմա եզրափակիչ են հասել ուրբաթ շաբաթ կիրակին եւ What a Wonderful World։ Հիմա ծափերով որոշում ենք, չէ, ծափերով որոշում ենք։ Առաջարկում եմ հայկական բաներ։ Դե ծափերով, պարոն Միքայելյան, ծափերով, ձեր հզոր ծափերով կարող եք աջակցել։ Հիմա տարբերակ 1, What a Wonderful World։ Երկրորդը ուրբաթ շաբաթ կիրակի։ Բայց ո՞նց կարելի է անգլերեն լեզվով երգ դնել։ Մի րոպե, մի րոպե։ Մի հատ եկե, ուրեմն ձայնը, որ թիմը ձայն հանեց, բանա, որակազրկում է, միայն ծափեր։ What a Wonderful World։ Լավ, պետք, հա, հերիք հասկաց։ Ուրբաթ շաբաթ կիրակի։ Բայ Ոնց։ Չէ, դե չէ։ Կարամ մի բան ասեմ, կարամ մի բան ասեմ, էլի։ Խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, ես կիսում եմ ձեր սերը դեպի այդ երգը, բայց փաստարկ, երկու փաստարկ բերեմ։ Նախ մեր ռիլը նախատեսված է Հայաստանի համար եւ շատ ավելի շատ տարածում եւ համակրանք կստանա, քան What a Wonderful World։ Երկրորդ փաստարկը, What a Wonderful World-ը դանդաղ է, դանդաղ է։ Դա ավելի քիչ տարածում է ունենալու եւ հետաքրքրություն, քան ուրախ երգը, որը որ արդեն այս վերջի ժամանակահատվածի շլագերն է, իսկ What a Wonderful World-ը ինձնից մի 50 տարի մեծ է։ Որ այսօր շաբաթ է, վաղը կիրակի։ Այո։ Շատ լավ, ուրբաթ շաբաթ կիրակի փաստարկները հաղթեցին։ Որովհետև այդ մոռացել էինք, որ երեկ ուրբաթ ա եղել, այսօր շաբաթ ա, վաղն է կիրակի։ Շատ լավ, հիմա ես էլ ասես ինչի մթնեց։ Ուրեմն սա անակնկալի առաջին հատվածն է, հիմա նախապատրաստենք բուն պրոցեսին, եւ մի փոքր այսօրվա ֆորմատը անակնկալ ա լինելու։ Հիմա եթերը կարող ենք ընդհատել եւ հա եւ կարող ենք շարունակել արդեն բուն պրոցեսը։ Այսքանը տեսաք ոնց են որոշումները ԿՊ-ում կայացվում, հարգելի գործընկերներ, այնքան էլ հեշտ չի, բայց այնուամենայնիվ։ Առայժմ էսա մի քանի րոպեից էլի կտեսնվենք մի քանի րոպեից։